հարգելի հայրենակիցներ, այս պահին մենք գտնվում ենք Մարտունիում։ Մարտունի համայնքապետարանի մոտ տարածքն է, սա ձեզ ցույց տանք տարածքը, այս հրապարակը բավականին գեղեցիկ է եւ բարեկարգ։ Պետք է հիմա հանդիպենք Մարտունի համայնքի ղեկավարի հետ եւ պարզաբանումներ ստանանք, թե ինչու են չեղարկել գյուղացիների հետ նախկինում կնքված հողերի օգտագործման վերաբերյալ, արատավայրերի օգտագործման վերաբերյալ պայմանագիրը։ 20 նկարի մի մոմենտ, որտեղ են գտնվում հաստատի ապացույցների համար։ Իդեպ մենք պատվիրակությամբ ենք այսօր գտնվում համայնքապետարանում եւ այս առաքելությունը իրականացվում է 4 կանանցից կազմված խմբով. Նարեսոս է, Նաերա Մելիքյան, Նարինե Կիրակոսյան եւ Զարուհի Խոստանջանն են այս առաքելությունը իրականացնում։ Մենք ուզում ենք պարզել, ինչու է չեղարկվել համայնքի կողմից կնքված վարձակալության պայմանագիրը արոտավայրերի վերաբերյալ, ինչու թույլ չեն տալիս Վայոց Ձորի գյուղացիներին իրենց անասունը ուղղորդել դեպի ավելի բարձր գոտի Մարտունու շրջան, որպեսզի անասունը այս Մարտունու շրջանում արոտավայրերում անցկացնի ամառը։ Եվ որպեսզի անկումը կանխվի, որպեսզի շոգ տարածքներում կենթանիների հիվանդանում են, եւ այս սեզոնին տանում են բարձրադիր գոտի։ Ամբողջ տարածքը նկատում է հիվանդությունների հետ։ Համայնքի ղեկավար Հովանես Ազատի Հովեյան, նախկինում պարոն Հովեյանը եղել է հանրապետական կուսակցության անդամ, կարծում եմ այժմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է։ Բարև ձեզ, ես Զարուհին եմ, Փոստանջան, ճանաչեցիք, եկել ենք համայնքի ղեկավարի մոտ, կարելի է։ Իսկ ուր է միջմանը դեռ չնի, սա կգան։ Ահա, բայց արդեն անցել է, չէ՞, միջման ժամը։ Դուք ո՞վ եք, ներկայանաք, ես Զարուհին եմ, Փոստանջան։ Ես Արեսոս աշխատակազմի իրավաբան եմ։ Իրավաբանեք, կխնդրենք, կարող է կարողանաք կոնտակտ ունենալ համայնքապետի հետ մեզ։ Համայնքապետը առավոտվանից դուրս եկել գործով, ցեղ չի աշխատակազմի փակվել, այսա կգա։ Ինչ գործով։ Ես տեղյակ չեմ, եթե արդեն։ Իսկ հաճախ է բացակայում աշխատանքի վայրը։ Ոչ։ Իսկ ինչ աշխատանքային։ Դե բաց աշխատանքային օր, աշխատանքային վայրում չեք կարող ենք իմանալ ուր է։ Երկու շաբթի օրում արդեն դա։ Իսկ ով կարող է մեզ պատասխանել, համայնքի ղեկավարը որտեղ է աշխատանքային։ Ղեկավարը կամ չգիտեմ, աշխատանքային աշխատակիցները պատասխանեն։ Իսկ ովքեր են ընդունալու։ Հարում մարդ չկա։ Ընդունարանում մարդ չկա, 10 րոպե աշխատանքային ժամը սկսված։ Իսկ Վահագն Դավիթի Դավթյանը առաջին համայնքի ղեկավարի առաջին տեղակալը որտեղ է։ Տեղում չէ։ Ես չգիտեմ, ժողովուրդ չէ, ես 4 տարին եմ իշտում, ես դեռ չեմ դիտել։ Սա ո՞ն է, սա ո՞ն է։ Բարև ձեզ։ Կարո՞ղ եք ձեր հետ խոսել։ Ես Զարուհին եմ, Փոստանջան, մենք մի պատվիրակություն ենք եւ խնդիրների հետ կապված պարզաբանում պետք է ստանանք համայնքի ղեկավարից։ Կարո՞ղ եք համայնքի ղեկավարը որտեղ է եւ երբ կգա։ Համայնքի ղեկավարը դուրս է եկել գործնա։ Ուրիշ կգա։ Երբ կլինի եւ ինչ գործող ման, որտեղ կարող են գտնել իրեն։ Մենք կարող ենք գտնել, որտեղ։ Իսկ մեզ կարող է իր փոխարեն որևիցե մեկը այժմ գործող ման է, արդեն։ Չէ, չէ, դիմավորի մեր հարցերին պատասխանի, միչեվ նա գա։ Հա։ Հիմա կգա աշխատակազմի հետ։ Ասենք, հա։ Դուք ո՞վ եք, տիկին, մի հատ կներկայանաք։ Սոցիալական բաժին, գլխավոր մասնակիցն։ Սոցիալական բաժին։ Դուք այստեղ գործաբանն եք, դրա միջոցով։ Մոնա։
Շատ հաճելի է Մոնա ջան։ Բարևձ։ Ընդմիջումից 10 րոպե հետո մենք տեքսին։ Իսկ այդ միջումից առաջ տեսել եք երբ մենք դուրս եկանք։ Չէ, մենք ձեր հետ չէ։ Մենք խնդրի մեր համայնքի հիմնական ղեկավարի հետ չէ։ Չէ։ Մենք դուք մեզ շատ քիչ եք դներեք հետաքրքրում, տեղում չի, արդեն 15 րոպե ա ուզել։ Մենք ուղղակի սպասում ենք համայնքի ղեկավարին։ Որևէ մեկի։ Հա, միամի սպասել ենք, չէ՞։ Ay, astăzi, ce-am avut bolul mazan kentronerul, nu-i nira viciacna. Bolul în tarat, nu-i vor te plana, vor ați hans numele. Bați vor. Care le ia porini ce harkel? Պայմանագիրը այդ ժամանակ տեղում են եւ արագացված կարգով քաղաքական պայմանագրի երևի ամենակարևորն է որ պետք է նաեւ պայմանավորվել որ որևէ տեղ թույլ չտան ոտը որևէ այլ տարածք ալտերնատիվ այլ դրանքային չտրամադրել այդ մասով դեռ ինչ կան գործ ունեն էլի հետո լասմեն աշխատատեր չի ստեղծում ոչ մեկ չի ուզում աշխատանք դեռ ստեղծի ներդրում չեն անում նարի ջան ասավելի հերապահ նպատակունի Ոնց որ ասեց զան։ Պետք է ապահովեն որտեղ բնակչությունը դատարկի, որ հանձները չա։ Աշխատանք երեխան սուղացավ, որ մենք թողնի դուրս գա ու գնի դեմ։ Դե գյուղերի դատարկումը հենց այնպես չեն անում։ Բայց ամենասահմանը ասում ես միշտ ասում ես համայն կապետարանում ու մենակ համայն կապետը չի։ Քանի տասնյակ աշխատողներ կան, ցույց են անել համարձան։ Ներեցեք, իսկ ավականիները այստեղ իրենց գրասենյակները ունեն։ Ավականի գրասենյակ ունի։ Չէ, հենց շենքում համայնքապետ։ Շենքում ավականի աշխատասենյակ։ Աշխատասենյակ գույցն ունի։ Արդեն դարձել է, ես դա չունեմ։ Հա, իսկ ինչու չունեն, օրենքով նախատեսված է, չեք կարող։ Որտեվ ամեն ինչը միաբերաբար որոշում են իրանք։ Որտեվ ամեն ինչ որոշումա ղեկավարը։ Բարձ չի։ Միաբերաբար վերևից ինչ կասեն, ավարտան ինչ։ Վերևից ստացած հրահանգում։ Այսինքն ին վասալի վասալն, ին վասալը չի։ Օրինակ շատ ցանկալի էր, որ նաև ավականու հետ հանդիպեինք, բայց ավականու նստատեղին չկա, մենք էլ չգիտենք ինչպես նա։ Ավականի ձևականա որոշումը կայացվում է ու զանգվում է ռեստորատորի գնալ դու ավականու անդամից։ Ինչպես գյուղերում անում բոլոր ու մենք դե գիտենք առաջ անգամ չի։ Հա, ներեցեք, ասեց կմոտենա։ Ասեցի՞։ Հա, դա։ Օ՜, դա։ Աշխատակազմի եկան աշխատակազմի Իսկ շենքը համայնքապետարանի երբ վերանորոգվեց Հա իդե դիկին այդ որ ասում եք ես դուք տեսել եք երբ ենք մենք գնացել ասեմ ըստ օրենքի իրավունքի կապ չունի դուք երբ եք գնացել դուք պարտավոր եք ժամի լինել տեղում իրավանական օրենքով ուրեմն շուտ գնացի այսինքն դա ավանդսանի բանալի կարող ո՞ մոդելը չէ ավանդական ներեցեք իսկ մյուս տեղակալը տեղում չէ բարև ձեզ դուք կարող ենք ծանոթանալ ես արուհին եմ փոստան ջան ես եմ մամուլի մարտան ձեր պաշտոնակասենք ծրագրերի ու կնոսական բաժնի առաջնորդ մասնակից Լավ, իսկ ավականը Այս ձեզի մի ռոպեներ ուղղությունը մոտ դեպքում նկարանում եք։ Իսկ ով կարող է ցույց տալ։ Իսկ ով պետք է ցույց տա։ Մենք ինչ է գաղտնի տարածքը։ Ինչի մանավը, մի ռոպե, մի ռոպե մի փորձի։ Չէ, մենք գաղտնի տարածքը։ Բայց դուք հենց դեր ձեռքի չարժե։ Ես ինքը կարամ, ի՞նչ է ասում ձեր ձեր։ Ես ինձ սպահեք հանգամանք։ Ուրեմն աշխատակազմը եկավ, եկա ձեզի պատասխան։ Դե ուրեմն դուք պատասխանի։ Բայց դուք ինչ եք եկել։ Բայց դուք ինչ եք եկել։ Ահրաման, ես չեմ հասկանում։ Դուք որպես ինչ եք եկել։ Եկել եք որպես ու՞մ միաթուն։ Դեյակ պահեք։ Հա։ Ու դες թվում է դեր ձեռից վախի թող, կա՞, հա։ Հա դեր ձեռից վախի թող, կա՞։ Ներեցեք հարգելի Հարգելի ծրագրերի ղեկավար, մենք եկել ենք եւ ուզում ենք ղեկավար կազմի հետ ունենալ հանդիպում խնդրի հետ կապված։ Բայց ոչ մի ղեկավար կազմից մարդ մեզ
Չի դիմավորում, միայն դուք մոտեցաք, այն էլ բավականին զայրացած, բղավելով խոսեցիք մեր հետ։ Արժանի լինեք, որ մոտենաք։ Ինչպես? Արժանի լինեք, որ մոտենաք։ Արժանի չէ։ Իսկ ինչ պետք է անենք, որ արժանի լինենք, ԿՊ դառնանք, թե Նիկոլի շները։ Ինչ պետք է լինենք, որ արժանի լինենք, դուք մենակ Նիկոլի շներին եք արժանացնում հանդիպման։ Բարև ձեզ, դուք այստեղ աշխատակից եք, թե այստեղ ներկայանա, ես Զարուհին եմ Հոսման ջան, ուզում ենք ղեկավար կազմի հետ հանդիպենք, մար չի հիմավորենք։ Չէ, բայց ղեկավար կազմի ես տեղ, ոչ ուտեղ։ Որոց է մեկը չմոտեցավ, խնդրում եմ, դուք ով եք Օգնական օգնականն է։ Հովեյանը օգնական է։ Պարոն Հովեյանը տեղում չէ։ Դուք իրեն կարող եք փոխարինել։ Եթե որոշ հարցեր կա, իհարկե։ Այո, որոշ հարցեր կա։ Կա, խնդրեմ եկեք։ Հա։ Պարոն Հովեյանի օգնականն է։ Հա, արժանիներից խոսած ո՞վ է։ Չէ, ուրիշ մի անձնավորություն է։ Ներեցեք դուք ով եք։ Ինչ եք աշխատում ես։ Դուք։ Բա ինչ ձեր աշխատանքն է։ Հա։ Ես մենք ակել ենք խնդիրներ վերաբերյալ պարզաբանում ստանանք։ Ուղղակի Հովիկ Հովեյան տեղում չէ։ Ոչ էլ իր տեղական տեղում, դա է խնդիրը։ Մարդ չկա, որ մեզ դիմավորեր և մեզ ասենի պատասխանատրամադրել։ Այսինքն պաշտոնյա չկա, ոչ թե մարդ չկա, կներեք։ Ներեցեք, մենք եկել ենք մի այն մարմին, որտեղ մասնավոր հիմնարկ չէ, որ նախարարպես մենք պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Մարդիկ այսօր աշխատում են, աշխատանքը կոնկրետ գրասենյակային չի դրա։ Ներեցեք, եթե ղեկավարը ինչ-որ մի վայրում է գործողման, իրեն կա փոխարինել անձ։ Ինչի մասին է խոսքի դու Եվ բացի աշխատած է։ Մենք Ամենակիչը։ Չի, պարզ։ Չի, դա մի քիչ դուք դուք դուք։ Մենք եկել ենք մի քիչ։ Դուրը մի փակ եք, դրեն դուրը։
Ce? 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 Ce